փակելա դերոճը էներգայության համար։ Ֆիզիկական գործունեությունը դժվար է, ինչպես եղբայրը հիշեց, խավար, բայց հոգևոր գործունեությունը ավելի դժվար է։ Ադի հոգևոր մահը նշանակ է։ Ուրեմն փակելա մեր եղբոր այդ քրոջը դված վկայության համար, իսկապես աչազուր քույրմը փանաստերց շատ երկերու փանաստեղ եղած է և հորինած է, փարքը լադերոչ, կարտամասը խոսկե մի քանի համարներ, Ավդանաս Մատյոս 5-րդ գլխուն, երեսուն երորդ համարեն, Մատյոս 5:33, լերան քարոն է, որ կգարտան, անոր մեկ մասը։ Հիսուս կսե, թարձյալ լսերեք, որը սվեցավ առաջիներուտ, սուտ երդում մի ըներ, հաբա առաջ երդումըտ վջար է դերոճը։ Պայցես ձեզի կսեմ, ամենևին երդում մի ըներ, ոչ երգինքի վրա, որ աստո աթորն է, ոչ երգի վրա, որանոր ոտքերում բադվանտանն է, ոչ ալ Երուսաղեմի վրա, որ մեզ թագավորին քաղաքն է, և ոչ քու գլխուդ վրա երդում ընես, վասնի չես կրնար մեկ մաս ջերմ գտնել կամ սև ծնել, հաբա ձեր խոսքը ըլա այոն, այո, և ոչ ոչ, ասկա ավելի չարեն առաջ կուկա։ Երեսույոտերդ համարդաց ագարդամ, հաբա ձեր խոսքը ըլա այոն, այո, և ոչ ոչ, ասկա ավելի չարեն առաջ կուկա։ Այս երկու պարերը, որ 37-րդ համարը գսե, այո, և ոչ, հաջախ կգործածենք խոսակցության ժամանակ։ Այո ասելով հավանություն գուտանք և կհաստատենք, ինչ որ գուզե ասել կամ փածադրել։ Ոչ ասելով չենք ընդունիր, հաբա կմերժենք, չենք ալուզներ լսել։ Բայց կարևորը քիտնալ է, թե երբ պիտի գործածենք այոն, և ինչ բաներու մեջ ոչ պիտի ասենք, ասի կարևորը այս քիտնալ։ Մենք հավատացյալներս ոչ պետք է ասենք սատանայի փսփսուկներուն, չանգամ սատանան ցած ձայնով, քաղցր ձայնով կփսփսա մեզի, ըլա մարդոց միջոցով, ըլա դարբեր տեսակետով, ըլա խորհուրդներով, և մենք հավատացյալներս ոչ պետք է ասենք սատանայի ամեն տեսակ փսփսուկներուն կամ առաջարկներուն, որ մեզի առաջարկե։ Եվ այո ասելի ենք Սուրբ Օգուին ցայնին, որ մեզ գուղե ուղիղ ճամփան։ Օրինակ, Բողոս Արաքյալ, երբ դագավին չաբաշխարած, Սողոս, երդասարդ, ուսյալ, համարձակ և բերջախոս ածմն էր։ Բայց ցավալին ադեր, որ այս երդասարդը հագարակ էր քրիստոյաներուն, ոչ կսեր ճշմարտության և կհալածեր զանունք։ Եվ կստիպեր, որ շատերն ալ ոչ ասեն ճշմարտության, կհալածեր, կսպաններ, նույնիսկ իր վկայության մեջ կսե, Ստեփանոսի մահվանալ գամագից էի, այսինքն քարգուզողներուն հագուստերը ինքը պահեր, որ անոնք ավելի զորավորն է դեն քարը, այս կան վրեժխնդիր, այս կան ճշմարտության հակառակ անցմն էր, և
մինչև իսկ քահանայապետեն Երուսաղեմի մեջ թուղթեր առավ, որ Դամասկոս երթա, եւ եթե հոնդեղի քրիստոյաներն ալ հալածե չարչարե եւ իրենց կիցածեն իր դեսակը բնտե անոնց, ճշմարտեն մոլորցնե։ Բայց երբ թուղթերը առած, պատրաստված դեպի Դամասկոս կերտար, քորձ քարակելոցի մեջ գհիշե, Հիսուս հայտնվեց ավանոր, երկինք են գսել լուսն փայլատակեց, արևին լուսեն պայծար, Հիսուս ցայնով խոսեցավ իրեն, սավուխ, սավուխ, ինչուզիս կհարածես, Սրդանց այո ասավ դեր Հիսուսի, ով ես թունդեր, անա ասավ ես այն Հիսուսն եմ, զորդուն կհարածես, իր ինքը խորեր, որ երբ որ քրիստոյաներ հարածե, Աստծո գործը, Աստծո կամքը կատարած կլա, բայց ճիշտ հակառակ ուղղությամբ կընթանար, իր ըմբռնումի մեջ անգեղծ էր, ինչ որ իրեն սորվեցած էին, անգեղծ հոգիով կգործեր, ճշմարտությունը քողարկելու կամ քոցելու համար, Հիսուս ամենադես է, ամենակետ է, ամեն բակիտ է, դեսա որ ավոր ադարձմն է, եւ եթե դերոջը ձերկերուն հասնվի, գրնա օգտակար լալ, ինչպես եղավ, ներկա երիտասարդներն ալ, կամ մարդոց մեալ, շատ-շատեր գրնան դերոջը եթե հասնվիլ, դերոջը ձերկերու մեջ կորդածվիլ, եւ բիդանի անոտ մալ լալ, ալ Հիսուս ինք միջամտեց, ասավ ես այն Հիսուսն եմ, որ տուն կհալածես, ինչ կուզեսն եմ դեր, կճամպորտեր, քեդին ինգավ, այդ ձորավոր լույսին չտիմացավ, եվ ցայնը ասավ իրեն Դամասկոս գնա, ես կեզ, եվ հոն պիտի բարդիմ կամ պիտի ասեմ, ինչ որ բարդիս ըներ, դերը ճշտաբահ կգործե, Դամասկոս խրգեց Պողոսը եւ միշտ կողմենալ Անանիան պատրաստեց, երեք օր գսե ոչ կերա, ոչ խմեց, աղոտկով անցուց Սողոս ադեսիկեն վերջը, միշտ կողմենալ Անանիան կպատրաստե, որպեսի Պողոսը ուղի ճամփուն առաջնորդե։ Երբ Պողոս ճշմարտություն հասկացավ, սրդանց նվիրվեցավ դեր Հիսուսի, եւ սրդանց այո ասավ, եւ այդ այոն գադարեց։ Այսօր վստահ եմ, դերը շատերուն ալ կխոսի այս օրերու մեջ, մենք ուրախ ենք, որ դերը կխոսի մեզի, բայց այսօր խոսքի խոսքը ոչ թե մի այլ ստոներ, հավա գադարողներ եղեք, Սողոս ընդունեց Քրիստոսը, սրդանց նվիրվեցավ Հիսուսի, քարոզեց Քրիստոսը, հոգիներ շահեցավ, եկեղեցիներ հիմնեց, հալածվեցավ Քրիստոսի անվան համար և նհատակվեցավ, պատերազմեցավ այն փարի պատերազմը, եւ գսե կսպասեմ փառած պսակը առնելու։ Երկրորդ օրինակը, որ գուզեմ հիշել, հայկական կյանք է, որ մի քանի օր առաջ հիշատակեցինք Վարդանանցի հիշատակությունը, Վարդանանցն է։ Այն ժամանակվա Վարդանանցի օրերը, այն ժամանակ Քրիստոսը, հայերը Քրիստոսը ընդունած էին որպես հրգիչ,
Հայրեն քիրերը գտնված էր Մեսրոպ Մաշտոցի օրով։ Աստվածաշունչը հայերենի թարգմանված էր։ Հայերը Աստծո սիրով լեցված և լուսավորված էին։ Մենք այս բաները հիշելով գուրախանանք, փառք ունենք Տերոջը, որ Տերը սկալի երբով կգործե իր զավակներով, բայց հակառակորդը չար սատանա, երբ տեսնի հավատացյալներին հաջողությունը, Աստծո խոսքին դարածվիլը, ինքալ կգործե զորությամբ։ Չար սատանան իր չար ոգիներով լեցուց բարձրից հազգերտը, որ հայեր ուրանան Քրիստոսը, գրաբաշտ կամ հեթանոս դառնան։ Քաջ պարտան և այդ ժամանակվա հայերը, որոնք Քրիստոսը ընդունած էին որպես փրկիչ, հաստատ ոչ մը ասին այդ հակառակորդին, որ սատանայի օգեով, չար օգեով լեցված էր։ Մենք չենք ուրանար Քրիստոսը, որ մեզ փրկեց։ Այո, չենք սեր, քու փապակիդ, քու գամկիդ, քու խոսկիդ, չենք հնազանդիր, հապա մեր դերոջը գամկին պիտի հնազանդինք։ Այո, չենք սեր քեզի, իքին ամեն զողողությանց։ Այո, այս ոչին արդյունքը եղավ Ավարայրի պատերազմը։ Հակառակորդը շատ միջոցներ կործածեց հայերը համոզելու, որպեսզի գրակաբաշտ լինեն կամ հեթանոս, հաստատ կեցան։ Մենք Քրիստոսը կսիրենք, անոր նվիրված ենք, մենք չենք կրնար, ով պիտի զատե մեզ, ինչպես առաքյալը գսե, ով պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն։ Դերը այս սիրով մեր սրդերը լեցնե։ Աշխարհի ամեն բաները ուրանանք, Քրիստոս սիրով լեցվինք, մեր կյանքը գտնվի ուրախ, երջանիկ, վստահ և հաղթական։ Ուրախություն, ուրախություն հաջողության մեջ չէ, ուրախությունը բարեկամություն շահելու մեջ չէ, ուրախությունը Քրիստոսի համար հաստատուն գնալու մեջ չէ։ Շատ հավատացյալներ բզդիկ փորձության չեն դիմանալ, բզդիկ նեղության քլուխ կծրեն և ճամփային կշեղին, սխալ միջոցներով կդիմեն, ինչ որ Աստծո կամքին հակառակ է, այդ կնշանակե, որ սատանային այո ասինք, հանձնվեցանք, բայց Վարդան և իր ընկերները հայոց բեռնով, մենք քու աստվածները չենք պաշտեր, ինչպես Սետրակ Միսակ ապետնակով Նաբուխոդոնոսորի վկայեց, ստիպեց, որ այդ արծանին երկրպագություն ունեն, անոնք բազմության առջև չիտակ կեցան, բոլոր ժողովուրդը, նվակարանները լսեցին, երկրպագություն ունեն, բայց աս երեք երիտասարդները չիտակ կայնեցան։ Արդյոք սխալմունք է, կամ չլսեցին, թագավորը կանչեց, եկեք երիտասարդներ, շատ սիրելի են թագավորին, թագավորին քորձակիցներ էին, անոր քորձը կտեսնեին։ Արդյոք կսե չլսեցիք, սխալմունք եղավ, ձեզի առիթ մի եվս տանք, որպեսի ինակ երկրպագություն եք արձանին, եթե երկրպագություն եք լավ, եթե ոչ, ինչ էր բադիժը, գրագի հնոցը։ Ասի մենք այս բանին, երբ այս խոսքերը կգարտամ, կամ կխոսիմ, կամ կմտածեմ Աստծո մասին, մեր հավատքը շատ քիչ կամ վստահությունը շատ քիչ կլինի։ Ասի
Թագավորին մենք այս բանին համար քեզի բադասխանալու հարկավորություն չունենք, ըստիված չենք։ Մենք որոշած ենք, մենք ճշմարիտ Աստվածը կճանաչենք, որ մեզ փրկեց, կանչեց, ընդունած եք մեր սրտի մեջ, եւ մենք քո արձանիդ երկրպագություն չենք կրել։ Բրավո Սեթրակ, բրավո Միսակ, բրավո Ավետնակով։ Եթե երկին կերտանք գարժե դեսնել զինքը եւ անոր ճակատեն համբուրել, ինչ զորություն։ Օդը մեզ ազորության, զորության բլեցուր, որ սատանային թեմ գնանք, մրնչող արիծը կմրնչե, կվախցնե, բայց մենք հաղթական ըլանք եւ ասենք չենք ուզեր, չենք կներ։ Սատանան իր քործը կշարունակե, շատ աներեշ է, ճիշտ հավուկ նման է, ետ բրնդես, քիչ մի կերտա ետ գուկա։ Իքին ամեն զողության մենք քո Աստվածները չենք պաշտեր, այս քիցածը լար, որոշ քիցիր։ Թագավորը փարգացավ, երեսին քույրը փոխվեցավ, ցանկ բոլոր մարմինով թողալը սկսավ, ուրեմն ասա, յոթ նապատի գրեք կրակը, կրակի հնոցը, եւ բազիժը դվեք իրեն, կրակի մեջ, թող այրին վերջանանք Աստծոս մի։ Եվ Աստծո արգսը, դեսնենք թե ով է այն Աստվածը, որ ձեզ վիտազատ է կրակի հնոցեն։ Գաված կրակի հնոցի մեջ դրեցին Սեթրակ, Միսակ, Աբեդնակովը, անգը հետո Աստված գործի սկսավ, դեր հավատարիմները կբահես իրենիներ, քաչը լանք, հավատարիմը լանք, հաստատ մնանք հավատքի մեջ, գասկած չունենանք մեր սրտի մեջ, վախ չունենանք, վախը արդեն բարդություն կնշանակե։ Դեսարանը փոխվեցավ, թագավորը աչքիս կերևի, թե ոչ, ինչ է, ես կրակի մեջ, մենք երեք հոգի նայեցինք, չորս հոգի կտեսնեմ, եւ չորրորդին դեմքը Աստվածներ ու որդի գնմանի։ Հիսուս եկած է եւ ձանոք ազատած է։ Թագավորը, որ հրամայեց կրակի մեջ նետել, անգս է, դուրս եկեք Աստծո զավակներ, դուրս եկեք, տեսնեք ինչ պատահեցավ։ Պատահածը այդ կրակները միայն իրենց գաբերը այրեցին, արկերտերը վերցուցին, ազատ համարձակը բդին։ Եվ երբ որ դուրս ելան, ժողովուրդը հավաքվեցավ, ինչ եղավ, ինչ պատահեցավ, արդյոք ոչ հագուստը այրած է, ոչ ալ, եթե ջերմակակած է, քույնը դված է, Աստծո խոսքը գսե, ոչ քույնը դված է, արձակ համարձակ, ավելի առողջ, ավելի երանդուն, ավելի ուրախ եղան։ Դերը երբեմն մեզ փորձություն կղրգե, եւ այդ փորձության մեջ հաղթություն սորվինք, դերոջը վստահի սորվինք, քաչը լանք եւ հավատարի մնանք։ Վարդանանց, ինչպես հակարագորդը հակարագեցավ, ուզեց հայ ասկը ճշմարտությունը քողարգել, գրագաբաշ դարձնել, ուզեց, որ հայերը ուրանան Քրիստոսը, բայց Վարդան եւ իր զինվորները հաստատ ու հավատարի մնացին։ Մենք չենք ուրանալ Քրիստոսը, որ մեզ փրկեց, իքին ամեն զողողության վկայեցին հակարագորդին։ Ուրեմն մենք հաստատ հավատարի մնանք, թեպետ Վարդանանց պատերազմին հայերը նույնպես դուժեցին, պատերազմը գործընթացին, հաղթվեցան, անհավասար ուժին պատճառով, բայց բարեյաբես հաղթեցին, անոնց շնորհիվ է, որ մենք ողջ մնացինք, հայ մնացինք եւ քրիստոնյա մնացինք։ Հիմա մեզի կսեն հայերը կսեն հայ, քրիստոնյա, ասի Վարդանի նվերն է մեզի։ Ուրեմն եկեք սիրելիներ, Վարդանանց հոգիով լեցվինք,
Եվ պատերազմը դակավին չարին պատերազմը կշարունակվի։ Վարտանաց պատերազմը վերջացավ, հայերը գործուցին, վնասեցին եւ այլն, ինչ որ եղավ, բայց Սատանային պատերազմը չվերջացավ։ Պողոս Դիմեթիոսի գրեցե, բայց թում պատերազմը հավատքին բարի պատերազմը։ Մենք ամեն օր պատերազմի մեջ ենք։ Ոչ թե իրարու հետ Սատանային դեմ գրվելու դեղ, իրարու հետ կգրվինք եւ իրար կվիրավորենք։ Մեր ուժերը հավաքենք Սատանային դեմ եւ անոր դեմ գրվինք Սատանային քորդերը ամրոցները քաղենք։ Աստված մեզ իշխանություն տված է ամրոցներ քաղելու, խորհուրդներ ծրվելու եւ հաղթությունը մեր կողմն է ծիրելներ։ Երբ մեկավորում բարերը կուզեմ կարդալ, այս կյանք սպատերազմ է մենք զինվորներ, մեղած ու թևին դեմ պիտի մարդնչինք ամեն օր, իրավ խորամանկ է թշնամիներ, բայց մենքս Քրիստոս ծորաբետ մեր ունինք։ Թշնամին օծը Սատանան խորամանկ է, բայց մենք Քրիստոս ծորաբետ ունինք, եւ գրտներ կգսե գանքնե Հիսուսի համարով քրիստոնյա, քեզի համար ինք կախվեցավ խաչին վրա, թունալ մի վախնար դերոջդ համար, գանքնե եւ եղիր խաչ բկա։ Աստված կփանակես իրեն զինարան, գհակվեցնես քեզ խաղաղությամբ, գլխուց ցավարտ կուտա հույս փրկության եւ մեջ կդգնե ամուր ճշմարտությամբ։ Իր խոսքը մեր ցերքն ունի սուր եկսայրի, վահան հավատո մեզ գնե անվտանգ։ Մեր շավիղներուն ալ սուրբ լույս կփայլի, ուստի դերոշմով զորավոր միշտ ըլանք։ Արթուն գնալով եւ աղոտ գնելով, բոլոր մեր զենքերն կմնա միշտ փայլուն, եւ մենք Հիսուսի օգնությամբ աբահով գրլանք եւ անոր շնորհքով հաստատուն։ Անտիպ փորձությամբ պիտի հոսանտիպինք, սակայն Քրիստոսով ամենուն կհաղթենք, երբ հորտարանու ճյուրերեն երբ անցնինք, մեզը համար ինք հոն կանգնած գտեսնենք։ Ուրեմն վարտանանց քաչերը մեզի սորբեցուցին, ճշմարիտ ջանցուցին ճշմարիտ Քրիստոսը, Քրիստոս ճշմարիտ է իրականությունը, նաև հավատարիմ մնալ իրենց կյանքով մինչև մահ, հավատարիմ մնալ սորվեցուցին, ոչ ըսել չարին Սատանայի ցայնին, որքան զորավորը լաթիվացնը Սատանան բարդված է։ Քրիստոս հաղթական է, եւ մենք ալ Քրիստոսի քարտ զինվորներն ենք։ Ուրեմն այո ասենք Հիսուսի ըլանք անոր, այսինքն վարտանի արժանի հաջորդները։ Ուրեմն ճանշանք դեր Հիսուս մեր փրկիչը, անգեց եւ ճշմարիտ սրտով, ընդունինք սայն ու սիրենք ամեն բանը ավելի, հավատանք սրտանց Աստծո զորության, հավատարիմ մնանք մինչև հասնենք երկինք, սիրենք, բաշտենք ու վայելենք մեր սիրելի Հիսուս Քրիստոսը եւ հավիտյան տարեր անվախճան ապրինք անոր հետ, զինք սիրենք, վայելենք եւ զայն փառավորենք։ Ուրեմն մեր նպատակը դերոջ միանալ է, հավիտյան դերը վայելել է, եթե հավատարիմ մնանք, բսակը արդեն պատրաստ է մեզի, բայց եթե ճամփուն գեսեն դառնանք, այն ադեն վրասով մենք կլանք։ Ուրեմն գիտնանք, երբ այո պիտեսենք, երբ ոչ պիտեսենք, որուն այո պիտեսենք եւ որուն ոչ պիտեսենք, դեր այս իմաստինով լեցնեմ ես, որ գարնանք ճշմարիտ ճամփուն մեջ, հաղթական ապրիլ եւ Քրիստոսի համար վկա լալ։ Դեռ այսօր կօգնեմ ես։